Արեմդյան Հայաստանի Պետական Հերոստակայանի լուրերու հերթական թողարկումը։ Փարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Այսօր գլրանա Հայաստանի Հանրապետության միջազգային ճանաչման 103-ամյակը։ Լրությունը զանոնք կթադաբարվի։ Լեմքինի հիմնարկը գոչ կուղե Բայդենին, Շոլցին եւ Մակրոնին լուրջ վերաբերիլ Արցախի մեջ հայերու թեմ ցեղասպանության սպառնալիքին։ Շուշի հայրենակցական միության նախագահ Աշոտ Հարությունյանի թիմումը Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամեանին։ Նախագծելով Հայաստանի եւ հայերու աբական։ Աբակա հայկականը համաժողով։ Այսօր Հրանտ Դինքի հիշատակման օրն է։ Երուսաղեմի մեջ փածված է հայկական թանգարան։ 1920 թվականի այս օրը Ազգերու լիգան Անդանտայի Տաշնագից Պետություններու Փարսակույն խորհուրդը Մեծ Բրիտանիա, Ֆրանսիայի, Ճապոնի եւ Իտալիո առաջնորդությամբ Փարիզի վեհաժողովին ճշտոնապես ճանցավ Հայաստանի Հանրապետության անկախությունը։ Այդ պահուն նորանկախ Հայաստանի գազմին մեջ ներառված էին Գարսը, Սարիղամիշը, Արդահանը, Անին, Իգդիրը եւ այլ խոշոր քաղաքներ մինչեւ Գիլիկիա։ Մեկ տար շարունակ այս կարևոր փաստը մեր պատմության բազմաթիվ այլ փառավոր էջերու շարքին գտակցվեր հանրութենեն կամ գեղձվեր օդար զավթիչներու գողմե։ Հարցն այն է, որ 1990 թվականին ընդունված Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագիրն ինչպես եւ 1991 թվականի սահմանադրության առ այսօր կորձող ձևակերպմամբ Հայաստանը ոչ թե 1918 թվականի Գովգասյան հայկական հանրապետություն, այլ խորհրդային Հայաստանի իրավահաճորդն է, բարձրապես վերանվանվելով խորհրդային Հայաստան է Հայաստանի Հանրապետություն։ Մինչդեռ Թրքահայաստանի, Արևմտյան Հայաստանի հայերու ինքնորոշման իրավունքները մինչև անոնց անկախությունը ջանչված են 1917 թվականի դեկտեմբերի 29-ին Ռուսիո հրամանակիրով։ Հրամանակիր, որ ներկայիս ներառված է 1918 թվականի Ռուսիո առաջին սահմանադրության մեջ։ Այժմ Արևմտյան Հայաստանն է, որ միջազգային հանրության առջև կներկայանա որպես Հայաստանի առաջին հանրապետության և Թրքահայաստանի շարունակական պետություն։ Այսպիսով միջազգային իրավունքով հաստատված բանջարդիրությունը դարածքային խնդիրները դեղափոխելով ռազմաքաղաքական հագամարդության ճաշտեն դեպի իրավական ոլորտ եւ գնաբաստե հարցին խաղաղ լուծման։ Ի պատասխան բազմաթիվ հայտարարություններու Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամեան առանց վարանելու գհիշեցնե, որ Ֆրանսա արդեն ջանչծած է Հայաստանի անկախությունը հայերու թեմ իրակորձված ցեղասպանութենեն յետք 19 հունվար 1920 թվականին Արևմտյան Հայաստանի դարածքին ներառյալ Արցախը մինչև Գիլիկիա 1920 թվականի ապրիլին Սան Ռեմոյի մեջ կայացած համաժողովի ժամանակ, այնուհետև 1920 թվականի մայիսի 11-ին։ Եթե Արևելյան Հայաստանի Հանրապետությունը լավ հարաբերություններ հաստատե թուրք բնակչության հետ, առանց ստիպելու, որ Թուրքիա գլուխ կախե, ջանչնա հայերու թեմ իրակորձված ցեղասպանությունը կամ ներում խնդրե ողջ աշխարհի թադարաններուն արչև, այն պիտի անարգե սպանվածներու հիշատակը։ Ավելի քան 1.5 միլիոն սպանված հայերու հոգիները պիտի անիծեն իրենց ժարանքները Զիրենք հաշվի չառնելու համար, իսկ մեր գողմե այն պիտի համարվի անձնադվություն, արժանապատվության գորուստով, որ ցավ պիտի պատճառե բոլորիս։ Ավելին, ես նույնիսկ պիտի ասեմ, որ Հայաստանի եւ Թուրքիո միջև հարաբերություններն ավելի պիտի վատթարանան։ Այն նման է արյունահոսող վերքը թափանցիկ կդորով ծածկելուն։ Քաղաքագիրտ աշխարհի ժողովուրդներուն մեջ կան այնպիսիք, որոնք չեն բահբաներ փարոյակիդական չափանիշները։ Արևմտյան շատ երկիրներ իրենց արդոնյալ օթյակներուն մեջ նստած սկանչացած կվայելեին Փարփարոս Օսմանյան թուրքերու ցերկով հազարամյա ազգի ոչնչացման դանթեական տեսարանը։ Նույնիսկ եթե անոնք բացահայտ կերպով ներքրավված չեն եղած իրադարձություններուն մեջ, այդ մեկը զանոնք մեղքե չազատեր։ Ցերկի դակ բրգարար նավակ ունենալ եւ խեղդվող մարդը դեսնելով չփորձել բրգել զինք, այդ մեկը ոտնձգություն է անոր կյանքի նկատմամբ։ Ինձի համար եվրոպական երկիրները բագաս մեղավոր չեն թուրքերու գողմե իրականացված ցեղասպանության մեջ։ Անոնք բոլորը կամ գրեթե բոլորը պատասխանատու են եւ հանցագից, նույնիսկ ազգերու լիգայի անդամները։ Որքան ժամանակ պետք է մարդկությունը լրե հզորներու վայրակություններուն արչեվ։ Արդյոք անոնք չեն հասկանար, որ իրենց լրությունը գտադաբարդե զիրենք։ Ինչու որոշ միջազգային հանցագործներ, ինչպիսիք են Էրդողան, Ալիև, Չելենչիկ եւ այլ սուրբեր գրնան իրենք զիրենք ներկայացնել ազնիվ թեմքով։ Անոնք իսկապես ունին առանցին Աստված, աշխարհն առանց արդարության նմանելերության փոթորիկ են առաջ։ Այդպես չէ։ Raymond Rupeni Berberian, Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Ցեղասպանության կանխարգելման լեմքինի հիմնարկը Twitter-յան քրարմամբ գրգին անդրադարձած է Փերծորի ճանապարհի փակման։ Ցեղասպանության կանխարգելման լեմքինի հիմնարկը գոչ կուղե աշխարհի մեջ իշխանություն ունեցողներուն, հատկապես նախագահ Ջո Բայդենին, Բունդեսթագանցլեր Օլաֆ Շոլցին եւ նախագահ Էմանուել Մակրոնին լուրջ վերաբերիլ Արցախի մեջ հայերու թեմ ցեղասպանության սպառնալիքին։ Աշխարհը չի գրնար թույլ տալ հայերու եւս մեկ ցեղասպանություն, նշված է քրարման մեջ։ 20-րդ տարու սկիզբը նույն վտանգավոր լրության պայմաններում մեջ Արևմտյան Հայաստանի դարածքին դեղի ունեցան հայերու զանգվածային չարտերն ու գոդորածը։ Հետակային միայն դիտորդ երկիրները որպես սպոպանք ջանչցան հայերու թեմ իրակորձված ցեղասպանությունը, սակայն ոչինչ ավելի։ Ժամանակի ընթացքին փորձ կգադարվեր փաթեթեն դուրս մղել հադուցման կորձոնը, սակայն Արևմտյան Հայաստանի ղեկավարությունը գշարունակե աշխատանքները իրավական ոլորտին մեջ եւ կպաշտպանե ընդհանուր Հայաստանի շահերը։ Այժմ գրեթե նույնը կգրկնվի Արցախի մեջ, որ պետք չէ թույլ տալ։ Ադրբեջանի ցեղաբաշտ իշխանություններուն գոմե վարձված շինձու փնաբահբաններուն միջոցով զորս չեն ջանչտնար անգամ Ադրբեջանի փնաբահբանները գշարունակվի հայերու ցեղասպանությունն իրենց փնորանին մեջ, որ ամեն բահի գրնա Արցախի հանրապետութենեն դարածվիլ Հայաստանի հանրապետության վրա։ Առաջնորդվելով բացառապես մարդասիրական շահերով Արցախի հանրապետության Երևան ապաստանած Շուշի քաղաքի քաղաքացիական հանրությունը ներկայացնող Շուշի հայրենակցական միության անունով գտիմենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ բարոն Արմենակ Աբրահամեանին եւ գլիազորենք զինք միջնորդելու Միացյալ Ազգերու Գազմագերբության անվտանգության խորհրդին եւ անոր մշտական անդամ երկիրներուն Ամերիկայի Միացյալ Նահանգներուն, Մեծ Բրիտանիա, Ֆրանսիան, Ռուսիա եւ Չինաստան ինչպես նաև հadouk Ադրբեջանա-Արցախյան հագամարդության հարցով հadouk մանդատով ներգայացող ԵՀԿ Մինսկի խումբի երկիրներուն, Ամերիկայի Միացյալ Նահանգներուն, Ռուսիա եւ Ֆրանսիան ապահովելու սննդամթերքի արակում Արցախի հանրապետություն։ 2021 թվականին որպես քաղաքացիական նախաձեռնություն գազմագերբվող ապակա հայկականը կպատրաստվի մարդին գայանալիք համաժողովին, որուն մեջ պիտի ընդգրկվին ինչպես դարակիր հայ մասնագետներ, այնպես էլ ներկայացուցիչներ Հայաստանեն։ Պիտի քննարկվին Հայաստանի եւ հայերու ապակային վերաբերող հարցեր, պիտի փոխանակվին միտքեր, ինչպես նաեւ պիտի պատրաստվի ճանապարհային քարտեզ։ Թիմումներու վերջնաժամկետը հունվարի 23-ն է։ Ապակա հայկականը համաժողովը հարթակ կդրամատրե աշխարհասփյուր հայության ամենեն կարևոր հարցերու հանրային քննարկման համար։ Մարտի 10-ին 12-ը Հայաստանի մեջ կայանալիք Հայաստանի եւ դարակիր հայերը համախմբող հանդիպում համակումարի ընթացքին՝ պիտի քննարկվին 3 հիմնական հարցեր. Հայաստան դարակիր հայեր միություն, պատմական պատասխանատվություն, բնակչության աճ։ 16 տարի առաջ 2007 թվականի հունվարի 19-ին Գոստանն ու Բոլսո մեջ սպանվեցավ Արևմտյան Հայաստանի զավակ Բոլսահայ մտավորական August Şapatatyertի հիմնադիր եւ գլխավոր խմբագիր Hrant Dink։ Ան սպանվեցավ օրցերեգով August 1-ի խմբակրության մուտքին մոտ թուրք ասկայնական Օգյուն Սամաստի արձակած գրագոցեն։ Ողջ մարդկությունը եւս մեկ անգամ ագանադես եղավ թուրք ասկայնամոլ խաղապարի հայատյացության եւ անոր հետևանքին։ Իհարկե, առաջավոր մտավորականությունն ու ժողովրդավար հասարակությունը իր փողոքի ցայնը բարձրացուց կդարված ոճրագործության թեմ, ցույց տալով իր համերաշխությունն ու աջակցությունը հայ ազգին, այնուամենայնիվ pedagogan մագարտակով համարժեք պատասխան չդրվեցավ մարտհասpanին եւ կդարված ոճիրին։ Միանշանակ հասկանալի է, որ հանցակործը միայնակ չէր գազմագերբած այդ հանցանքը։ Ավելին, հովանավորված եւ ուղղորդված էր պետության կողմէ։ Այսուհանդերձ Թուրքիա բացահայտ կերպով ապացուցելով իր ցեղասպան եւ հագահայ քաղաքականությունը եւս մեկ անգամ արերեսվեցավ աշխարհի նախադինքին եւ բարսավանքին հետ։ Արևմտյան Հայաստանը դադարելով այս հրեշավոր սպանությունն ու անոր գազմագերբիչները գհիշե եւ բարձր գբահե Հրանտ Դինքի վար հիշատակը։ Հունվարի 19-ը պատահական չէ ընդրված, քանի որ 1920 թվականի նույն օրը Հայաստանի Հանրապետության միջազգային ճանաչման օրն է։ Իսկ Hrant Dink արդարադատ կորձիչ Արևմտյան Հայաստանի համար իր կորձունեությամբ կբայքարեր Արևմտյան Հայաստան ապրող հայերու իրավունքներուն համար։ Երուսաղեմի հայկական թաղամասին մեջ 5 տարի դեված վերագառուցումեն յետք իր թռները վերապացած է Հայաստանի պատմության թանգարանը։ Դնորեն Ցողիկ Քարակաշյան նշած է, որ թանգարանը նախատեսված է ծառայելու որպես հայերու կյանքի ուղեցույց։ Մինչ վերագառուցումը թանգարանի շենքը, որ ի սկզբանե եղած է 1850-ականներուն գառուցված ուխտավորներու բանտոկ, ծառայած է որպես վանք, Vorpanoc, ցեղասպանության փրկված երեխաներուն համար, ուսումնարան եւ վերջապես փոքրիկ թանգարան եւ քրատարան։ Թանգարանի գետրոնական ցուցանմուշը 5-րդ կամ 6-րդ տարերու խճանգարն է, որ հայտնաբերված է 1894 թվականին հին հայկական վանական համալիրի դարածքին։ Այն ունի հայերեն մագակրություն նվիրված բոլոր հայերու հիշադակին եւ փրկության, որոնց անունները դերը կիդե։ Թանգարանը գծուցածրե հայկական նյութական արվեստը, ինչպես նաև գբատմե դարաձաշրջանին մեջ կոյադևման հայկական պատմությունը։ Երուսաղեմ գաբրի մոտ 6000 հայ, որոնց մեջ շատեր հայերու թեմ իրակորձված ցեղասպանութենեն մազաբուրց փրկվածներու ժառանգներ են։ Այժմ միասին ունգընթրենք դու օրորա դու շորորա երգը անի խումբի գադարմամբ։ Kapelez karmir dodir, namanes tarana mincanakçik. Lusna kaşon egetsel yeresit ko egetsel, dunelim sirtes zercanakçik. Ampela tunçiga, matmela tunçiga, dorana duşarana. Keser tonsireci, açmiris tunçiga, dorana duşarana. Այսքանն էր մեր այսօրվան լրահոսը։ Մինչ նոր հանդիպում մնացեք բարիավ։